Սիրելի հավատացյալ ժողովուրդ, այսօր պետք է խոսենք տոն ամենայն սրբոց, հնոց և նորոց, հայտից և անհայտից, այս տոնակատարության մասին։ Կարծում եմ, որ սրբոց ցանկում այս տոնը ունենալը չափազանց կարևոր է։ Ինչու? Որովհետև եթե դարերի ընթացքում տարբեր սրբերի կամ սրբոց խմբերի հանվանե տոնակատարությունից բացի, անպայման պետք է ունենալ նաև մի օր, որտեղ այն մարդիկ, ում վկայական կյանքը, խոստովանական կյանքը, վկայական մահը, մարտիրոսությունը, թերևս շատերին հայտնի չէ, ամեն բան չի, որ մենք մարդիկ իմանում ենք, թերևս կան սուրբեր, կային սուրբեր եւ կլինեն սուրբեր, ովքեր կապրեն աստվածահաճո կյանքով, ասու կամքը կկատարեն եւ իրենց կյանքով, խոսքով, գործով եւ նաեւ մահով կվկայեն Տիրոջը եւ նրա սուրբ հավատքը, եւ նրանք անվանապես մեր տոնացույց չեն անցնի, տարբեր հանգամանքներից ելնելով, տարբեր պատճառներով։ Դրա համար այս օրը մի տեսակ ամփոփումն է ողջ սրբոց ցանկի, տոն ամենայն սրբոց։ Այսինքն, եթե մոտավորապես 420 հանվանե տոնակատարվող սրբեր ունենք, կամ խմբակայիններն էլ վերցնելով մոտավորապես մի քանի տասնյակ հազար կամ միլիոն, որովհետև վերջերս նաև առանց թվի եղեռնի զոհերին սրբադասեցինք, ստույգ թիվը միայն Աստծուն է հայտնի, սակայն նաև չի բացառվում եւ ոչ միայն չի բացառվում, այլ նաև փաստացի վկայություններ կան, թե պատմական վկայություններ, թե մեր ժամանակների վկայություններ, որտեղ մարդիկ իրոք ապրել են աստվածապաշտության սուրբ կյանքով, որտեղ մարդիկ իրոք նահատակվել են Տեր Հիսուս Քրիստոսի անվան փառքի համար։ Դրա համար այս օրը կոչվում է տոն ամենայն սրբոց, այսինքն բոլոր այն մարդկանց, ում որ Աստված ընդունել է իբրև սուրբ, եւ ովքեր իբրև սուրբ Աստու կողմից ընդունված են, ուրեմն մենք տոնակատարում ենք իրենց տոնակատարությունը։ Հետաքրքիր է, այսօրվա շարականների մեջ, շարականներով, այսինքն մեր հիշատակություններով, աղոթքներով անդրադառնում ենք բոլոր դասերից սրբերին։ Եվ նախահայրերի նախահարցն, եւ առաքյալների, եւ մարգարեների, եւ հայրապետների, եւ գույսերի, եւ միանձանց ճգնավորների, այսինքն այս բոլոր դասերից մի գուցե սրբեր կան, որոնց մենք հանվանը չենք ճանաչում։ Բացի սա, տեսեք Քրիստոսի եկեղեցին ամբողջ երկրագնդի վրա, եւ կա ասենք կաթոլիկ եկեղեցին, հույն եկեղեցին, հայ առաքելական եկեղեցին, ռուս եկեղեցին եւ մնացած եկեղեցիները առաքելահիմն կամ առաքելահաստատ։ Եթե այնտեղ կային մարդիկ, ովքեր որ ապրեցին եւ մենք չճանաչեցինք այդ մարդկանց, բայց Աստված ճանաչեց ու Աստված ընդունեց իրենց կյանքը, ուստի մենք եւս, եթե Աստված ընդունելը, մենք էլ ենք ընդունում, չիմանալով իրենց անունները, չիմանալով իրենց ստույգ թիվը, չիմանալով իրենց ապրած ժամանակաշրջանը, բայց եթե մի բան կա, որ Աստված իրենց ընդունել է, ապա մենք էլ ենք ընդունում եւ տոնակատարում ենք, որովհետեւ մենք Աստծո ծառաներն ենք, եւ Աստծո սրբերի բարեխոսությունը մեզ համար շատ անհրաժեշտ է։ Եվ նաեւ, երբ որ մենք ընթերցում ենք մեր պատմական գրքերը, և պատմության մեջ այդպիսի վկայություններ կան, որոնք տոնացույցի չեն անցել, սակայն մարտիրոսական մահ ունեն այդ մարդիկ, օրինակ տարբեր սրբերի, ուրեմն վարքերի անդրադառնում է Առաքել Դավրիժեցին, որոնք սրբադասված չեն, Մաղաքե արքեպիսկոպոս Օրմանյանի իր ազգապատում գրքի մեջ բազմաթիվ սրբերի անդրադառնում է, որոնք սրբադասված չեն։ Եվ ինչու եմ ասում սրբերի, որովհետև երբ որ կարդում ես նրանց նահատակությունը, որ մարդուն ստիպել են դառնալ մուսուլման կամ ստիպել են ուրանալ սուրբ հավատքը, մարդը չի ուրացել։
Նաև հենց վարկ սրբոցի մեջ կան սրբեր, օրինակ ընդերցում ենք Սուրբ Սանդուղտ կույսի վարկը։ Եվ այնտեղ բացի Սուրբ Սանդուղտ կույսը 10 հոգի մահացան, այսինքն սպանվեցին Հիսուսի անվան համար, հետո չգիտեմ 100 հոգի սպանվեցին, եւ այսպես տարբեր սուրբերի վարկերի մեջ, երբ որ ընդերցում ենք, տեսնենք այնտեղ կային նաև նահատակներ, որոնք հանվանը չհիշատակվեցին տոնացույցի մեջ, որոնք ուղղակի իրենց առանձնացված տոնը չունեցան։ Եվ հնոց եւ նորոց, տեսեք, ես խոսում եմ հին սրբերի մասին, սակայն կան նաև նոր սրբերը, օրինակ Եղեռնի սրբադասումը, Եղեռնի զոհերի մեջ այն սուրբերի սրբադասումը, կարծում եմ պարզ ճշմարտության բարձրաձայնում էր, որտեղ շատ-շատ մարդիկ ուղղակի ստիպվեցին ուրանալու սուրբ հավատքը Տեր Հիսուս Քրիստոսին եւ չուրացան եւ նահատակվեցին, որտեղ չուրացան սրբազան հավատքը։ Տեսեք, նոր-նոր սրբադասեցինք, 1 տարի է որ սրբադասել ենք, սակայն դրանից առաջ էլ նրանք թերևս ընդունված էին Աստծո կողմից, նրանք ովքեր իրոք Աստծո կամքով ապրել էին, Աստուն էին պաշտել եւ նահատակվել էին, իրենք արդեն Աստծո կողմից ընդունված էին, եւ սակայն մենք ընդունեցինք եւ բարձրաձայնեցինք։ Տեսեք, Եղեռնի զոհերը սրբադասվեցին, սակայն 1936-37-38 թվականների նահատակ սրբերը դեռևս չեն սրբադասվել։ Ինչու եմ այսպես ասում, որովհետեւ երբ որ ընթերցում ես մարդկանց պատմությունը, քահանան կնունք արեց, քահանան ուխտի գնաց, քահանան քարոզ խոսեց, բազմաթիվ արխիվային փաստաթղթերի մեջ կա գրված, եւ ներկացրեցին դադաստանին, ինչու ես մկրտել, ինչու ես քարոզ խոսել, ինչու ես ավետարան քարոզել, եւ երյակը որոշեց գնդակահարություն, էլ ինչպես է լինում նահատակությունը, երբ որ մարդուն ստիպում են ուրանալու սուրբ հավատքը եւ մարդը չի ուրանում, անշուշտ թերևս երբեմնի նաեւ կանրադառնանք այս սրբերին, դրա համար տոն, հնոց եւ նորոց, հայտնիների, որոնց մասին անվանապես գիտենք, որոնց պատմությունը գիտենք, եւ անհայտներին, որոնց այդպես էլ չգիտենք, ոչ անունները, ոչ պատմությունները, բայց եթե Աստված իրենց ընդունել է իբրև սուրբ, մենք էլ ընդունում ենք եւ տոնակատարում ենք իրենց արժանավոր հիշատակը, հիշատակ արդարոց, օշնությամբ եղիցի։